Tu futbol n-ai mai să joci? Ți-i numeți futbol? Da. Cum ești balete? Horvația. Horvația ai mai. Vezi mic ce e într-un bine de vorba. Ce am Horvația la Horvația? Վեներա է, դիտեմ։ Դեր Յուպիտերն է, մենք հիմա կուղենք Յուպիտերի վրա։ Դա Վեներա է։ Ուրախ եմ։ Այս որ դիտակների մեծ մասը բանը դիեզերքում է։ Դիտես։ Հայության է հավաքում։ Գիտես ինչա, գիտության մեջ կարծելը քիչ է, պետք է ապացուցես։ Հիմա եթե դու կարծում ես, դու պետք է կարողանաս դա ապացուցել։ Ապացուցելու տարբեր ձևեր կան։ Մեկը ավելի հեռադիտակով ապացուցես, որտեղ եթե նրան ջուր կա, մակերես իրա։ Ապա հեռադիտակը ինչ որ բաներ ցույց տա գետագույնը։ Կամ դի վեր մյուս անգամ մենք զարգացնենք ոչ միայն հայկական աստղագիտությունը, այլ նաև աստղագնացությունը։ Այսինքն ռակետա սարքենք, որ նստես մեջը, թռնես լուսին, հետո ընդդեմից ինձ նամակ գրես, ես քթա ջուրին։ Հա՞։ Բարունավեցի։ Ուրեմն ռակետան դու ով էր ուզում սարքել զինվորական շենքի բանը։ Ուրեմն պետք է ինչ տարի հրթիռ պետք է սարքես։ Բայց այնպեսի այնքան մեծ հրթիռ, որ ոչ միայն զինվորական լինի, այլ նաև ինձ Ուկեստանի լուսին։ Ամենաշատը մաթեմատիկա է։ Ամենալավը մաթեմատիկան ո՞նց է։ Իրանը ամենալավը։ Դու լավ ես։ Պրոֆայլը։ Ես քեզ բանը զգում եմ ինչ որ բան կստեմ։ Մենակ բոքսը չի։ Հասկացա՞, հրթիր։ Որ լուսին։ Молодец. Чего хочешь изобрести? Не знаю. Когда будешь знать, напиши мне, пожалуйста.